Բարև հայ մարդ, բարև ժողովուրդ, բարև արցախահայություն։ Ուշադրություն, կարևոր հայտարարություն եմ անում։ Ուրեմն 10,000 դոլար տալիս եմ նրանց, վարչապետի թեկնածու հանդիսացող անձանց, ովքեր հանրային եթերում հեռուստաընկերությամբ իմ հետ հարց ու պատասխանի միջոցով կհիմնավորեն, որ իրանք արժանապատիվ հայ են և չեն խաբում, չեն ստում հայ մարդուն, հայ ժողովրդին։ Խնդրում եմ, տարածեք, սա ես ձեր օգտին եմ անում, ես ոչ մի այստեղ շահադիտական նպատակներ չունեմ։ Ես պատրաստ եմ հիմնավորելու, ովքեր են պիղծերը, բացահայտելու և ներկայացնելու ձեզ։ Ուրեմն, շատերը այս վարչապետի թեկնածու հանդիսացող երկու ոտանիները, շատերը պիղծեր են տարբեր գարշոկների մեջ։ Ձեզ էլ ասում են՝ գնացեք ընտրեք պիղծերից որևէ մեկին։ Խնդրում եմ, տարածեք, այսքանը։